Շփման գծում լարվածության աճը մեկ անգամ եւս ցույց է տալիս, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում ստատուս քվոն չի կարող շարունակվել։ Այսօր Ստրասբուրգում հայտարարել է Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութոգլուն, ելույթ ունենալով Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում։ Դավութոգլուն ընդգծել է, որ միջազգային հանրությունը եւ մասնավորապես ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները մեջբերում են պետք է զգուշացնեն Հայաստանին դադարեցնել զինված պրովոկացիաները եւ զինադադարի խախտումները մեջբերման ավարտը։ Özellikle Minsk grubu eş başkanları Ermenistan'ın silahlı provokasyonlarına Նա հայտարարել է, որ Թուրքիան որպես ԵՀԿ Մինսկի խմբի անդամ աջակցում է խնդրի խաղաղ կարգավորման համար գործադրվող ջանքերին, միևնույն ժամանակ հանդես գալով Ադրբեջանի տարածքային ամբողջականության օգտին։ Մենք շարունակելու ենք սատարել Ադրբեջանին ադրբեջանական հողերի օկուպացիային րոպե առաջ վերջ դնելու հարցում, հայտարարել է Դավութոգլուն։ Անդրադառնալով Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունների օրակարգային հարցին, սիրիացի փախստականների խնդրին, Դավութոգլուն հայտարարել է, որ Թուրքիան շարունակելու է բաց դռների քաղաքականություն վարել։ Մեր դռները, սահմանները եւ ամենակարևորը մեր սրտերը միշտ բաց են, հալածված եւ անմեղ մարդկանց համար։ Մենք շարունակելու ենք այս մոտեցումը, նշել է Թուրքիայի վարչապետը։ Մինչդեռ նախորդին Դավութոգլուն հայտարարել էր, որ Թուրքիան չի կատարի փախստականներին ապաստանելու հարցում ստանձնած պարտավորությունները, եթե Եվրամիությունը ևս հավատարիմ չմնա տված խոստումներին։ Նա հույս էր հայտնել, որ արդեն հունիս ամսին Թուրքիայի քաղաքացիների համար կպարզեցվի Եվրամիության վիզային համակարգը, սպառնալով հակառակ դեպքում հրաժարվել բոլոր պայմանավորվածություններից։ Իդեպ Ահմեդ Դավութոգլուն դարձել է առաջին թուրք վարչապետը, ով Եվրախորհրդի ամբիոնից ելույթ է ունեցել թուրքերենով, քանի որ թուրքերենը այսուհետ վեհաժողովի աշխատանքային լեզուներից մեկն է։